Երբ որ նայում ես ինչ է կատարվում աշխարում և ինչ է կատարվում Հայաստանում, տեսնում ես, որ չի համընկնում ինչ-որ մի բան։ Աշխարում նոր իրավիճակ է ստեղծվել։ Այն համընդհանուր գլոբալիզացիայի, համընդհանուր ինտեգրացիայի պայմանները փոխվել են նոր պայմանների։ Բոլոր ժողովուրդների, բոլոր պետությունների ներսում գլուխ են բարձրացնում այն ուժերը, որոնք որ ազգային են, պետականամետ են, սկսվել են առևտրական պատերազմներ Միացյալ Նահանգների, Չինաստանի, Եվրոպայի միջև, Եվրոպայի ներսում մեծ փոփոխություններ են կատարվում, Բրեքսիտը մի օրինակ, դրա հետ միասին նաև բոլոր այդ պետություններում վերադարձ է կատարվում իրենց ազգայինի, իրենց ինքնուրույնության, իրենց պետականության։ Տարածաշրջանում հսկայական փոփոխություններ են, Ռուսաստանի դերակատարությունը այս տարածաշրջանում կտրուկ բարձրացել է, նոր հարաբերություններ են ստեղծվել Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, Իրան, ու այս պայմանները չեն համընկնում նախորդ իրավիճակի հետ, մենք մտնում են, աշխարը մտնում են մի հատ նոր փուլի մեջ։ Եվ թվում էր, որ մենք պետք է դրանով, դրա վրա կառուցենք մեր քաղաքականությունը, որտեղ սկսվում են նոր ժամանակներ, նոր մարտահրավերներ, նոր վտանգներ և նոր հնարավորություններ։ Եվ բացի ամեն ինչից մենք այս տարածաշրջանում ունենք մի հատ հսկայական հարց, դա Ղարաբաղի հարցն է։ Ղարաբաղի հարցը պետք է հասկանալ, որ դա ոչ թե Ղարաբաղի ժողովրդի անվտանգության հարցն է, կամ Ղարաբաղի ժողովրդի իղձերի հարցը, իհարկե դա կա, բայց դրա հետ միասին դա նաև Հայաստանի անվտանգության հարցն է։ Ղարաբաղի հարցը դա մեր բոլորիս, ամբողջ Հայաստանի, դա ազգային երևույթից դուրս դա նաև անվտանգության հարց է մեզ բոլորիս համար։ Ինչ վիճակում է գտնվում Ղարաբաղի հարցը։ Բանակցություններ չկան, ընդհանրապես ասած բանակցությունները նպաստում են, որպեսզի պատերազմ չլինի, և 20 տարի ստատուս կվոն հաջողվեց պահպանել վարելով բանակցություններ։ Հիմա մենք ունենք մի հատ փոքր ժամանակաշրջան, որ Ադրբեջանը այս պայմաններում որևիցե մի բան չի սկսվի, բայց ընդհանրապես ասած հիշեք, որ վերջանում են բանակցությունները, հավանականությունը պատերազմների մեծանում է։ Իսկ ինչ է կատարվում Հայաստանի ներսում։ Ես անկեղծ ասած սենց բսկրտված հասարակությունը, մեր հասարակությունը սենց բսկրտված դեռ չէի տեսել։ Իրար նկատմամբ թույնով լցված, իրար նկատմամբ մատնությունները վարվա անել, արժեքավոր մարդկանց, օրինակ Բաբլոյանի դեմ այդ քրեական գործը, որ հարուցել են, ուղղակի մարդու զարմանք է առաջացնում։ Հայաստանի լավագույն բժիշկներից մեկը, մեր պարծանքը, որով մենքը պարտանում ենք աշխարհով, մենք է հայտնվում այդ ինչ-որ ստորակետ, ճիշտ է դրել, սխալ է դրել, ես չեմ էլ իմանում, այդ ստորակետի պատճառով քրեական գործ են բացում իրա դեմ։ Հանում են Ղարաբաղի պաշտպանության նախարարին, ինչ-որ մի հատ նախադասություն ճիշտ չի ասել իրանց կարծիքով, որը լավագույն նախարարներից էր Ղարաբաղի։ Անարժեք մարդիկ հետապնդում են շատ ավելի արժեքավոր և այս պետության համար մեծ ջանքերով, մեծ արդյունքների հասնելով, ինչ-որ հիմա գտնվում են հարվածի տակ։ Այս վերջի գործը, պաստորեն հոկտեմբերի 27-ի գործը, մի խայտառակություն էլ դա է, քաղաքական գործ են բացում ամենաամոթալից ձևով, անարժանի մարդկանց ձեռքերով։ Եթե այդտեղ հարց կա վերանայելու դատական որոշումները, խնդրեմ, պետք է բացել, սկսել նայել, բայց այն ինչ որ կատարում է խայտառակությունը։ Սպասեք երեխիք։ Այս պայմաններում ինչպիսին պիտի լիներ Հայաստանը։ Այս պայմաններում ինչպիսին պիտի լիներ Հայաստանը։ Կոնսոլիդացված ժողովրդավարությունը ոչ թե պետք է գնալ դուրս ասել, որ մենք հեղափոխություն ենք արել, եւ ժողովրդավարությունը արդեն այն արժեքը չունի դրսի աշխարհում։ Ժողովրդավարությունը արժեք ունի մեր երկրի ներսում,
մենք պետք է մեր երկիրը դարձնենք ժողովրդավարական մաքուր երկիր եւ ոչ թե փորձենք դա շահագործելով ինչ որ մի արդյունքների հասնել։ Մի խոսքով իմ կարծիքով Հայաստանի ներկա իրավիճակը չի համապատասխանում այն իրավիճակին, որում մենք այժմ գտնվում ենք։ Կարելի է վիճակը լավացնել, իհարկե կարելի է, բայց այդ դա պահանջում է իշխանությունից կտրուկ փոխել այն քաղաքականությունը, որ իրանք վարում են երկրի ներսում, ազատվել հեղափոխական փրփուրից, միշտ հեղափոխությունից հետո փրփուրի առաջանում անարժան մարդիկ, որոնք փորձում են պխտոր ջրում ձուկ որսալ։ Կկարողանա իշխանությունը դա անել, ես չեմ իմանում, բայց միայն իշխանությունից չի կախված, կախված է նաև հասարակությունից։ Հասարակությունը ինչ խնդիրներ է իր առջև դնում, ինչ խնդիրներ է դնում իշխանության առջև, ոնց է կարողանում ազդել իշխանության վրա, կախված է նաև ձեզանից, թղթակիցներից։ Ես հասկանում եմ, որ շատ հետաքրքիր է ինչ որ սպեկուլյատիվ կամ սենսացիոն լուրերով զբաղվել, բայց հաշվի առեք, որ մենք ապրում ենք Հայաստանում եւ Հայաստանը բոլորիս է եւ Հայաստանի անվտանգությունը էյապես կախված է նրանից, թե ինչպիսի ներքին իրավիճակ է Հայաստանում։